New York-ում կայացած աճուրդում 1 միլիոն դոլարով վաճառվել է ռեփի լեգենդ Թուպակ Շակուրի ոսկյա մատանին, որը նա կրել է իր վերջին հրապարակային ելույթի ժամանակ։ Մատանին թագի տեսքով է, այն զարդարված է սուտակներով եւ ադամաններով։ Սոտբիսի գնահատմամբ նմուշը պետք է վաճառվեր 200-ից 300 հազար դոլարով, սակայն այն վաճառվել է 1 միլիոն դոլարով։ Արդյունքում այն դարձել է աճուրդում հիփ-հոփի ոլորտին առնչվող ամենաթանկ նմուշը։ New York-ում ծնված ռեփերը մատանին կրել է 1996 թվականի սեպտեմբերի 4-ին MTV Video Music Awards մրցանակաբաշխության շրջանակում իր վերջին հանրային ելույթի ժամանակ։ Մի քանի օր անց, սեպտեմբերի 13-ին Լաս Վեգասում հրաձգության ժամանակ 25-ամյա ռեփերը սպանվել է։ Դե եթե հող արդեն ձեռքեք բերել, կարուսապատման վարկը մենք կտրամադրենք։ Իսկ բնակարանը մեր հարկավոր է գրավադրել։ Դրա կարիք չկա։ Վարկը տրամադրվում է միայն հողի գրավով, փուլային տարբերակով։ Իսկ եկամտահարկի վերադարձը ուժի մեջ է։ Այդ առումով կարող եք հանգիստ լինել։ Եկամտահարկի հետ վերադարձի օրենքը գործում է։ Մեկ էլ կհարցնես, բանկերին ման մենակ պաշտոնական աշխատավարձ տեն նայելու, ախպերս Ամերիկայից ամեն ամիս ինձ լավ օգնում է։ Իսկ միայն մենք հաշվի ենք առնում ձեր եկամտի բոլոր ախպերները, թե աշխատավարձ, թե բիզնես գործունեություն եւ իհարկե եղբայր Ամերիկայից։